Հայաստանի Հանրապետությունում բացահայտ կերպով ահաբեկչություն է ծրագրվում պետական մակարդակով։ Այս մասին ֆեյսբուքյան իր էջում գրել է Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի թանգարանների և արխիվի տնօրեն Հայր Ասողիկ Կարապետյանը։ Ո՞ւր եք, երկրի համապատասխան կառույցներ, որտե՞ղ եք, պետական ներկա ու նախկին գործիչներ, պատգամավորներ և մնացյալ հանգամանավոր անձեր։ Մի՞թե այդքան կույր եք և այդքան խուլ, մի՞թե այդքան նվաստ եք, այդքան վաճառված հոգիներ, որ ձեր նենգ խաղերի սլաքներն ուղղում եք Սուրբ Եկեղեցուն և Սրբություն Սրբոց Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին։ Ի՞նչ է, ժողովրդի բախմա՞ն եք տանում, Սուրբ Եկեղեցու բակն արյա՞մբ եք ուզում լցնել։ Լսեցեք և կանգ առեք, ապիկարներ։ Ոչ մի եկեղեցական ամենախոնարհ սպասավորից մինչև բարձրաստիճան երբեք ձեզ թույլ չի տա պիղծ ձեռքերով ու անձերով Սուրբ Էջմիածնի և նրա ազգընտիր ու աստվածծարյալ հայրապետի վրա սուր բարձրացնել։ Հայոց եկեղեցում հուդաներ չկան, որ վաճառվեն և Տիրոջ օծյալի դեմ ամբոխի ուղեկցեն։ Հայոց եկեղեցում ամեն մի սպասավոր առաքյալ է, պատրաստ նահատակվելու, գրել է նա։